Առանց թռիչքի կյանքը գին չունի։ Բանաստեղծական մտքերը չեն, որ զբաղեցնել կարող են պահի հանգրվանով, այլան մշտարկա վիճակը, որ ուղեկցում է հար։ Թռչելու համար թևեր են պետք, թևերի համար ոգի։ Ոգու թևերով արցախցին ճախրել սկսեց անցած դարավերջից եւ այսօր էլ շարունակում է, արծվի հեռատեսությամբ վերևից հսկելով իր անդորն ու խաղաղ օրը։ Բոլոր արգելքներին ու խոչընդոտներին հակառակ, թռիչքն անկասելի է։ Արցախցուն ուղղակի եւ անուղղակի իմաստով թռչել չեն թողնում։ Խախտվում է միջազգային իրավունքը, ICAO-ի պահանջները չեն հարգվում, միևնույն է չեն թողնում։ Արգելակողն իհարկե ահաբեկիչ հարևանն է, որին դեռ հաջողվում է սահմանափակել Արցախի երկինքը, սակայն կոտրել արցախցու ոգին դեռ ոչ ոքի չի հաջողվել։ Ընդհանրապես արցախցին միշտ թռչում է երազանքներում, թռչում է հայրենիքը պաշտպանելու գործում, ճախրում է, երբ որ ընտանիք է զարգացնում, երբ որ երեխաներ է դաստիարակում, ու այս վայրի ընտրությունը հենց գալիս է ապացուցելու մեր կամքը, մեր երազանքը իրականացնելու ուղղությամբ։ Ստեփանակերտում օդային առաջին փառատոնի նախօրեին Ադրբեջանի հերթական սադրանքը հերթական անգամ եկավ խանգարելու մի ձեռնարկ, որը կյանք ու թռիչք էր խորհրդանշում, որը երիտասարդին, ընտանիքին, զբոսաշրջիկին ժամանցի աներևակայելի պահեր էր խոստանում։ Հաղթահարվեց պահի դժվարությունը, հաղթահարվեց հանուն կյանքի։ Անվերջ վախի ու սքի մթնոլորտում պահելու հակառակորդի պրովոկացիաները կարծես արդեն հատում է հանդուրժելիի սահմանը։ Այս միջոցառումը մեկ անգամ եւս եկավ ապացուցելու, որ Լեռնային Ղարաբաղը, Արցախը զարգանում է բնականոն կյանքով, որ այստեղ ոչ միայն պատերազմ է, այստեղ ոչ միայն սահմանների պահպանություն է, այլ նաեւ բնականոն երիտասարդական կյանք է։ Ու այս առումով անգնահատելի է այս երևույթը, որը տեղի ունեցավ Ստեփանակերտի օդանավակայանում։ Ապրում ենք հակամարտության մեջ եւ գիտակցում մեր դատապարտվածությունն անվերջ պայքարի, սակայն անհատնում պայքարը միայն հրահրում է թռիչքի։ Պատմամշակութային զբոսաշրջությունից, էկոտուրիզմից, ասում են նաև պատերազմական տուրիզմից բացի, Արցախում արկածային տուրիզմի բացահայտման հնարավորություններն էլ մեծ են։ Նոր ուղղության մեկնարկն արդեն մի քանի նախագծերով է տրվել։ Օդային փառատոնն ամենահետաքրքրականն էր ու առավել ընդգրկուն է։ Արցախի էկոնոմիկայի նախարարության ու Էլեկտրիմ պարկի համատեղ նախաձեռնությամբ Ստեփանակերտի օդանավակայանում կայացած վառ շոուին մասնակցել է մոտ 800 հոգի Հայաստանից, Արցախից ու նաև արտերկրից։ Ստեփանակերտի օդանավակայանն առայժմ միայն թեթև ավիացիայի համար է գործում, այն լավագույն հարթակ էր նաև օդային փառատոնի համար։ Խիստ սիմվոլիկ տոմսի արժեքով ցանկացողները թռիչքներ կատարեցին օդապարիկով, պարապլանով, երկտեղանոց ինքնաթիռով։ Ստեփանակերտը թռչնի թռիչքի բարձունքից վայելելու կամքն ու ցանկությունը հերթեր էր գոյացրել ամեն մի թռչող սարքի կողքին։ Մենք մտածում ենք եւ համոզված ենք, որ Ստեփանակերտի օդանավակայանը, որը արդեն 8 տարի ինչ գործում է փոքր ավիացիայի համար, գործում է ռազմական ավիացիայի համար ու գործում է ուղղաթիռների համար, մի օր կսկսի գործել նաև միջազգային երթևեկության համար, ու այս վայրի ընտրությունը հենց գալիս է ապացուցելու մեր կամքը, մեր երազանքը իրականացնելու ուղղությամբ։
Էրֆեստին ճախրելու վայելքից բացի օդանավակայանի անգարներում ռոք համերգ էր կայացել նաև Շուշվա բենդի ու Նեմրա խմբի մասնակցությամբ։ Լռության րոպեով հարգելով Արցախի սահմանին զոհված զինծառայողների հիշատակը, ռոքերներն իրենց երգով աղաղակեցին. «Մենք մեր կռիվը տանելու ենք եւ մենք մեր հաղթական թռիչքով անպայման թռչելու ենք Ստեփանակերտից դեպի աշխարհի ցանկացած անկյուն»։ Ռեսկի տատանումները պետք է կարող ասամանեն մյուս կողմ լսեն մի քիչ հանգիստանան, որ հասկանան սիրող ու ապրող մարդկանց սպանելը լավ չի։ Лечу на яркий свет, где на закат похож рассвет, а взлет нападение. Чем выше, тем трудней дышать, но это легче, чем терять. И в миллионах лиц искать твое отражение. Я падаю в небо, да я убегаю. Покуда не поздно, пока открыта дверь. Я падаю в небо, там все очень просто. И все ваши тайны мне не нужны теперь. Бескрылым не дано понять, что невозможно не летать. Для тех, кому вся жизнь один рывок в бесконечность. Я сердцем измеряю путь, лишь стоит руку протянуть. И как цветок передо мной раскроется весь.
выше, тем труднее.